Բարի երեկո, եթերում Սուրենկյունն է, որի ցանկությունը անպատասխանատվության, անօրինականության չարաշահումների դեմ պայքարն է, որովհետև ցանկությունն է արտահայտում մարդու էությունը։ Ես Վահե Ղազարյանս եւ Սուրենկյան ստեղծագործական խումբը ուրախ ենք ողջունել ձեզ։ Այնինչ կատարվեց նախորդ շաբաթ Երևանում ու Արակից մարզերում, ահա որ է։ Այս տոպին մարդիկ 5-6 օր զրկված են խմելու ջրից։ Չէին դժգոհում միայն հարևտուր իրականացնողները, որոնց խանութներում ջրի վաճառքը մի քանի անգամ ավելացել էր։ Բողոքներ ստանալով տարբեր բնակավայրերից, սկզբում մտադիր ենք անդրադառնալ զանգվածային ջրանջատումների պատճառներին անելանելի իրավիճակին, սակայն շաբաթվա երկրորդ կեսին բնակավայրերի ու համայնքների մի մասում վիճակը որոշակիորեն բարելավվեց, ջրամատակարարը եւս մի քանի օր խնդրեց հարցը լուծելու համար։ Այնուամենայնիվ մարդիկ չնահանջեցին, բողոքի ակցիա իրականացվեց Վիոլիայի մոտ, ջրամատակարարին դատի տալու նպատակով սոցցանցերում ստորագրավակ սկսվեց։ Քաղաքակիրթ երկրում դժվար է պատկերացնել, որ մայրաքաղաքը եւ տասնյակ այլ բնակավայրեր մնան առանց խմելու ջրի։ Առավել բարդ է պատկերացնել, որ մարդկան շահը չի պաշտպանվելու։ Իսկ մեր մոտ խնդրի մինչեւ այժմ արձագանքել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, մնացած կառույցները այդվում եւ ջրային տնտեսության պետական կոմիտեն քար լարություն պահպանեցին։ Ինչու տեղի ունեցավ վթարը, ինչու ջրից զրկվեց մայրաքաղաքը, ինչու են դատարան դիմում քաղաքացիները եւ արդյոք պաշտպանված ենք։ Հարցերի պատասխանները Շուշանիկ Միրզոյանի, երբ երազում ջուր են խմում, ռեպորտաժում։ Մոտ 1 շաբաթ Երևանում ու տարբեր մարզերում մարդիկ իրենց անապատում էին զգում։ Խմելու ջուր չկար։ Որոշ տեղերում ջրամատակարարում չէր եղել 5-6 օր անընդ մեջ, որոշ տեղերում էլ ջուր էին ունեցել հիմնականում գիշերը, մի քանի րոպեով ու առանց զգուշացման։ Գինու հայերից գալիս են, ասում են ջուր չկա։ Ուրիշ տեղերից գալիս են, ասում են չկա։ Ո՞վ շենքերը, բավարար ջուր չկա։ Եթե ինձ ոչ կլինի։ Ես 42 աստիճանի տակ մարդիկ ջուր չունենան։ Վերջին 10 օրվա ընթացքում սա արդեն երկրորդ ոչ պլանային ջրանջատումն է։ Մեր շենքը, այնպես ինչպես Շենգավիցի շրջանի մեծ մասը, մոտավորապես 10 օր ավելի շատ ջուր չունի, քան ջուր ունի։ Իրավապաշտպան Կարեն Հեկիմյանը եւս Շենգավիցի բնակիչ է։ Զայրացած է ոչ միայն այն պատճառով, որ օրերով ջուր չեն ունեցել, այլև Վեոլիայի վերաբերմունքից։ Բնակիչները 1.85 ծառայությունից տեղեկատվություն ստանալ չեն կարողացել։ Ընկերության Facebook-յան էջիտը կատվությունն էլ հաճախ վստահելի չի եղել։ Օրինակ այս հայտարարությունում նշված է, որ Շենգավիթի վարչական շրջանը ամբողջությամբ ջուր չի ունենալու։ Դա բացարձակ սուտ է, որովհետև Շենգավիթի շրջանում կան բազմաթիվ օբյեկտներ, որոնց ջրամատակարարումը ընդհանրապես չի անջատվել։ Թեր գիտնել ցավոք սրտի շատ լավ է աշխատում եւ չի պատասխանում։ Անընդհատ, այսպես համառորեն 2 ժամից ավել զանգարել եմ եւ այդպես էլ ազատ օպերատոր այդ 2 ժամվա ընթացքում չհանդիպեց։ Սակայն առավել հետաքրքրական է մեկ այլ հանգամանք։ Ջրամատակարար կառույցի հաղորդագրությամբ 2012 թվականին Երևանը անցել է ինքնահոս ջրամատակարարման, եւ Արարատյան պոմպակայանի աշխատանքը դադարեցվել է։ Այն հայտնվել է ռեզերվում սակավաջուր տարիներին գործարկելու նպատակով։ Այդ դեպքում ուր կորան այդ ինքնահոս քաղցրահամ ջրերը։ Կամ այն պետք է լինի, կամ այն։ Ջրային պաշարների նվազման կամ դրանցով նախկին պաշտոնյաների հողատեսքերը ողոքելու մասին լուրերը Վեոլիայում հերքում են։ Ազգային անվտանգության խնդիր չեն դիտարկում, նշելով, որ պարզապես աննախադեպ վթարների շարք է եղել։ Արձագանքումը արագ է։ Մի վթարը վերացնելուց հետո երկրորդն էր առաջանում, մի պոմպը վնասվեց, հաջորդը վնասվեց։ Սակայն նույնիսկ այդ դեպքում բաժանորդները պատշաճ տեղեկացման իրավունք ունեն։ Ի տարբերություն անհիմն ջրանջատումների եւ ոչ պաշտ իրազեկման մասին մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ դիմաց սպառողների, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում եւ Վեոլիայում վստահեցնում են, որ պլանային ջրանջատումների մասին բաժանորդները պատշաճ տեղեկացվում են։ Ճիշտն ասած, պատշաճ տեղեկացված լինելու հետ կապված մենք կարգավորումները կանոններով սահմանված են, այսինքն 3 աշխատանքային օր կամ 3 օր առաջ պարտավոր են իրենց ինտերնետային կայքում հրապարակել, 1 օր առաջ արդեն հեռուստատեսությամբ, բայց խոսքը վերաբերում է պլանային ընդհատումների։ Կար գործում էր ու նաև բացի մեսիջներից ֆիքսված քաղաքային հեռախոսազանգերին էլ էր զանգ գնում, որ հարգելի բաժանորդ, այսին ժամից այսին ժամը ջուր չենք ունենա։ Սա մենք խոսում ենք արդեն մեր մոտ պլանավորված ջրազրկումների մասին։ Երբ որ փորձում ենք թեժ գծի կապվել եւ հասկանալ ինչ խնդիր կա, մեր փողոցը, մեր թաղամասը որևէ ձևով ներառված չէ այս պլանային ջրանջատումների մեջ։ Ցանկացած քաղաքացի իրավունք ունի եւ ցանկացած սուբյեկտ, որը քաղաքացու հետ աշխատում է, պարտավոր է
պատշաճ ծանուցել։ Խնդիր է ցակում վթարային ջրանջատումների դեպքում, ինչպիսին օրինակ Արարատյան պոմպակայանի վթարներ։ Վեոլա Ջերի Facebook-յան պաշտոնական էջում 18-17 տեղադրվում է հայտարարություն այն մասին, որ 18-6-ին ջրանջատում է լինելու։ Հարց է ցակում, թե մոտ 8000 հետևորդից քանիսն էին այդ պահին հետևում այս տեղեկատվությանը եւ ինչ պիտի անեն մնացած բաժանորդները։ Վեոլա Ջուր կազմակերպությունը հիմնականում ջրանջատման մասին հայտարարությունները տարածում է իր Facebook-յան էջով, որը իմ իմանալով ունի 7700 հետևորդ, ի դեպ որոնց մեծ մասը սովորական ֆեյքեր են։ Ամիսներով, ասենք, այդ համատիրությունները լեազորներ շենքում գործող կառույցներ կան, չէ՞, որ հավայի շենքը բնակարանները ֆրմեն, ինչ որ փող են հավաքում։ Այդ փող հավաքողների միջոցով իրազեկեն, լիֆտի վրա հայտարարություններ են գրում, չէ՞, դրա միջոցով իրազեկեն։ Ցանկացած պարագայում սպառողի շահերի պաշտպանության լավագույն տարբերակը դատարան դիմելն է։ Այսօր մոտ 2 տասնյակ հայց է նախապատրաստվում, սպառողները բողոքում են ջրաչափի ստուգաչափման կիրառվող կարգից։ Ջրաչափերը փոխելու, առևանգելու, արգրավելու այդ իրաց կեղտոտ գործելա ոճը։ Մտնում են քաղաքացու բնակարան, առանց արձանագրելու, առանց նկարելու ջրաչափը հանում են, տանում են լաբորատորիա, հետո հետ են ուղարկի տուգանքի տեսքով։ Նման դեպքերում դատարանը հիմնականում վճիռ է կայացնում հոգուց սպառողների։ Վիճակն ավելի բարդ է ջրանջատումների հիմնավորվածությունը կամ պատշաճ ճեղեկացման իրավունքը վիճարկելիս։ Սպառողների հետ կնքված պայմանագրերը չեն պաշտպանում բաժանորդի շահը։ Նրանք ըստ էության միակողմանի են։ Իրացահավոր մեծ արտոնություններ են տալիս։ Սկսած մի հատ անհեթեթ պայմանագրի կազմումից ու քաղաքացիներին պարտադրելուց այդ պայմանագիրը կնքել, որ ասեցաբես մի հատ թողեք կարդ ասում անճարը, եթե չկնքեցիր, ջուրդ կանջատենք։ Պատկերացրեք իրավիճակ, երբ սպառողը ոչ պատշաճ իրազեկվածության հանգամանքը փորձում է վիճարկել դատարանում։ Պարզվում է, դատարան ներկայացնելու համար ջրանջատումների տևողության մասին տեղեկատվություն սպառողը կարող է ստանալ միայն ջերմուղից։ Համապատասխան ռեյեստր վարում է միայն այդ կազմակերպությունը։ Պետքա գնաս իրանցից տեղեկանք վերցնես, գրավոր ապացույց վերցնես, որ իրանք ջրանջատումն արել են ու տակը հիմք դնեն, որ դրանով կանաս դատարանը։ Դա իրանքի կար է տեղեկանքը չտան կամ տան իրանց հարմար ֆորմատով, ինչով քեզ կզրկեն միջազգային կոնվենցիայով եւ համանրությամբ մարդու արդար դատաքննության իրավունքից։ Մինչ բողոքի ալիքը օրեցօր աճում է, Վեոլիայում պնդում են, որ վթարը վերացրել են հնարավորին սեղմ ժամկետում, իսկ վթարային ջրանջատումների մասին պատշաճ իրազեկման խնդիրը կլուծեն առաջիկայում։ Միջազգային հեռախոսով ստանալու համար ամսվա վերջ տակ ունենանք, դա կունենանք այն մակարդակում, որ տեղամասի ինժեների մակարդակում ինքը հնարավորություն կունեն արդեն իսկ վթարի դեպքում, արդեն իսկ ինքը կանխատեսում է, որ հեսա վթարը եղել է, ստիպված վթարը վերացնելու համար պիտի ջիրազրկում անի, ինքը շատ արագ տեղեկացնի իր ջիրազրկվելիք բաժանորդներին։ Պնդում են նաև, որ հաջորդ տարի նման խնդիր չի առաջանա, Արարատյան պոմպակայանում նոր պոմպեր կտեղադրվեն եւ Երևանը սնուցող նոր ջրագիծ կկառուցվի։ Սակայն արդյոք դրանով կբացառվեն խոշոր վթարները եւ արդյոք կփոփոխվեն պայմանագրերը սպառողների շահերը պաշտպանելու համար։ Այս հարցերին թե հանրային առայությունները կարգավորող հանձնաժողովում, թե ջրամատակարար կառույցում դժվարանում են պատասխանել։ Վեոլիան կառավարում է ցանցը։ Մեծածավալ ներդրումներ իրականացվում են պետության գումարներով, իսկ ցանցի թարմացման համար, ասենք, միայն Երևանում 1 միլիարդ դոլար է պահանջվում։ Ընդ որում, որքան ուշանում են ներդրումները, այնքան ավելանում է անհրաժեշտ գումարի չափը։ Շուշանիկ Միրզոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրայն Տուն։ Սննդամթերքի անվտանգության ոլորտի չարաշահումներին արդեն որերորդ անգամ անդրադարձել ենք 1.5 ամիս առաջ։ Նշել ենք, որ փորձականությամբ վտանգավոր ճանաչված մսամթերքը սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը ուղարկել էր կրկնակի փորձականության։ Արդյունքում հավի մսի խմբականակը ճանաչվել էր անվտանգ։ Դրական եզրակացության հեղինակը ծառայության ենթակայությամբ գործող հանրապետական անասնաբուժա սանիտարական և բուսա սանիտարական լաբորատոր ծառայությունների կենտրոնն է եղել։ Այդ կենտրոնը ըստ ազգային անվտանգության ծառայության բացահայտման սպրեդի ու մարգարինի փորձարկման ակնհայտ կեղծ արցունագրություններ էր կազմել, դրանք հրճակելով սերուցքային կարգ։ Այդ անպատասխանատու քայլի պատճառով պաշտպանության նախարարության կարիքների համար սերուցքային կարգի փոխարեն մատակարարվել էին մեծ քանակությամբ մարգարին և սպրեդ։ Ինչու ենք հիշում այս դեպքերը։ Բանն այն է, որ վերջերս ստանդարտ դիալոգ լաբորատորիան դիմել է տնտեսական մրցակցության պաշտպաններին, բողոքելով, որ սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը շուրջ 2 տարի պատվերների գերակշիռ մասը տալիս է իրեն պատկանող նշված լաբորատորիային։ Ընկերությունը նշել է, որ կատարված ապօրինությունների պատճառով վնաս է կրել։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը վարույթ է առուցել։ Արդյունքները, ինչպես նաև համակարգային այլ խնդիրներ, Սոնա Դանիելյանի բիզնեսի շահից կուրացած տեսանյութում։
Այսուհետ այս դահլիճում հանձնաժողովը պատասխանատվության կենթարկի նաև պաշտոնատարային անձանց, ովքեր հակամրցակցային վարք են դրսևորել։ Տուգանքը կկազմի 500 հազարից մինչև 1 միլիոն դրամ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքի ապրիլից ուժի մեջ մտած փոփոխություններով արգելվում են պետական պաշտոնյաների կողմից հակամրցակցային գործունեության դրսևորումը եւ հակամրցակցային իրավական ակտերի ընդունումը։ Ասվածը հիմնականում կիրառվում է պետական գնումների գործընթացում, երբ պաշտոնյաները նախապատվությունը տալիս են իրենց հետ փոխկապակցված կամ կոռուպցիոն գործարքներ իրականացնող ընկերություններին, ինչպես նաեւ այն դեպքերում, երբ պետական ենթակայության պողակները սուբյեկտիվ պատճառներով գերակայություն են ստանում դաշտում գործող մասնավոր հիմնարկների նկատմամբ։ Ստանդարտ դիալոգ ՍԱՊՑ երկարամյա հակամարտությունն ասվածի օրինակներից է։ Պատկերացրեք, մրցույթը հայտարարում է պետական լիազոր մարմինը, մասնակցում է իր ենթակայության տակ գործարկման լաբորատորիան, եւ մրցութային հանձնաժողովում կարող է ներգրաված լինել տվյալ լաբորատորիան կուրացիա անող պաշտոնատար անձ։ Խոսքը նախկին ՍԱՊՑ-ի եւ նրա ենթակայությամբ գործող ՀԱԲԼՑԿ-ի մասին է, որը նույն գործն է անում, ինչ մասնավոր լաբորատորիաները՝ սննդամթերքի փորձակնություն, այդ թվում եւ պետական վերահսկողության շրջանակում։ Լիազոր մարմինը ներմուծվող սննդամթերքի փորձանմուշները պետք է հավասար բաշխեր իր հետ շրջանակային համաձայնագիր կնքած բոլոր լաբորատորիաների միջև։ Դա պետք է արվեր համակարգչային ծրագրով պատահական ընտրությամբ, սակայն ինչպես վիճակագրությունն է փաստում, այդպես չի վարվել։ Օրինակ 2018 թվականի հունվար մարտ ամիսներին նույնիսկ որոշ դեպքերում հայտերի 90%-ը փոխանցվել է ՍԱՊԾ-ի ենթակայության տակ գտնող լաբորատորիա։ Նշանակում է, որ մասնավոր գործունեություն իրականացնող լաբորատորիաները հայտերի շատ քչնչին մասն են ստացել։ Ստանդարտ դիալոգ փորձարկման լաբորատորիան հանդիսանում է եվրոպական հավատարմագրված միակ լաբորատորիան Հայաստանի Հանրապետությունում և շրջանակային համաձայնագիր է ունեցել սննդի անվտանգության պետական ծառայությանը մատուցել ծառայություններ ներկրվող սննդամթերքի փորձակնություն իրականացնելու մասով։ Տվյալ լաբորատորիան պարզապես է ցանկի ցանում։ Այդ մեթոդով կարելի է հասնել դրան, ու համակարգիչը բարձր իրան չի ճանաչի եւ չի գտնի։ Ընկերությունը դիմել է տնտեսական մրցակցության պաշտպաններին, նշելով, որ ՍԱՊԾ-ն խոչընդոտում է իր գործունեությունը։ Մասնավորը եւ պետությունը գտնվել են նույն հարթակում, սակայն այդ նույն հարթակի կառավարումը տրված է պետական վերահսկող մարմնին։ Արդեն ինքը իր մոդելը հանդիսանում է իմ կարծիքով ոչ արդար մրցակցային։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը լաբորատորիաների ընտրության համար կազմակերպել է մրցույթ, եւ այդ մրցույթում նշել է պայմաններ, որոնք նախ եւ առաջ չեն համապատասխանում, չեն բխում գործող օրենսդրության պահանջներից, եւ մյուս կողմից էլ նաեւ հնարավորություն է ստեղծում, որպեսզի մասնավոր լաբորատորիաների գործունեությունը խաթարվի եւ այդ փորձակնությունների հիմնական մասը ուղղվի սեփական ենթակայության տակ գործող լաբորատորիային։ Խնդրին իհարկե տեղակայեմ, նաեւ բարձրաձայնել եմ այդ ժամանակահատվածում, ասել եմ, որ երբեք չի կարելի մասնավոր լաբորատորիաներին սպանել։ ՏՄՊՊՀ Պաշտոնյան նշում է, որ ընկերությունը 2017-ին էլ է դիմել հանձնաժողով, տեղեկացնելով, որ ՍԱՊԾ-ն առանց հիմնավորման կրճատել է իրենց հատկացվող փորձակնության հայտերը, դրանք հիմնականում ուղղորդելով ՀԱԲԼՑԿ-ը։ Հանձնաժողովը ծառայությունից պահանջել էր վերացնել խնդիրը եւ ստացել հավաստիացում, թե 2018-ից համակարգային փոփոխություններ կլինեն ու հայտերը կբաշխվեն արդար սկզբունքով։ Այս խնդիրը ոչ միայն չի վերացել, այլ նույնիսկ ավելի է խորացել, եւ այս խնդիրների լուծման համար հանձնաժողովը դիմել է նաեւ կառավարությանը, որպեսզի կառավարությունը նաեւ միջոցներ նորմեր ձեռնարկի, որը այս խնդիրների վերացման համար։ Արման Արարատյանն էլ նշում է, որ խոսքը ոչ միայն պաշտոնատար անձանց կամ այականության, այլև համակարգային խնդրի մասին է, եւ այն լուծելու համար անհրաժեշտ է ծառայությանը պատկանող լաբորատորիան դարձնել ռեֆերենս։ Որ հասկանանք ռեֆերենսը ինչա, դա այն լաբորատորիան է, որը պետք է լինի արբիտրաժային վերջնական որոշում կայացնող լաբորատորիա։ Ես գտնում եմ, որ դա պետք է լինի պետական լաբորատորիա։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի նորանշանակ ղեկավարի խոսքով մինչև հիմա վիճելի դեպքերում դատարանն է որոշել այս կամ այն լաբորատորիայի տված արդյունքների հավաստիությունը։ Գյորգի Ավետիսյանը վստահեցնում է, որ իր հանձնարարականով իրավաբանական վարչությունը խնդրի լուծման ուղիներ է փնտրում։ Ես չեմ պատկերացնում, դատարանը ինչով պետք է որոշի, որ այս լաբորատորիան է ճիշտ եղել, թե ես։ Համակարգային մեկ այլ խնդրի մասին էլ բարձրաձայնում է Դավիթ Պիպոյանը, մատնանշելով, որ տարիներ շարունակ անտեսվում է պետական վերահսկողությունը ռիսկի վելույթ հիմնան վրա իրականացնելու օրենքի պահանջը, ինչը նախ ենթադրում է ռիսկի գնահատում։ Սննդամթերքի անվտանգության պետական վերահսկողության մասին 2014-ին ընդունված օրենքով այս գնահատումը պետք է իրականացներ կառավարության նշանակած գիտական կազմակերպությունը։ Չեմ կարող ասել կոնկրետ որ պատճառով, գուցե շահերի բախում, գուցե կոռուպցիոն բարձր ռիսկ, բայց 2014 թվականից ի վեր ընդհանրը չի ստացել իր լուծումը։ Իմ սուբյեկտիվ կարծիքով հենց հիմնական պատճառներից մեկը եղել է այն, որ կառույցը անկախ է։ Ռիսկի գնահատումը
Անհրաժեշտ է հասկանալու համար, թե ինչ դեռ ռիսկային, ինչ թույլատրելի նորմեր պետք է սահմանել կամ կոնկրետ այս կամ այն սննդամթերքում ինչը պետք է ստուգել։ Դավիթ Պիպոյանը ադրբեջանական խնձորի օրինակն է հիշեցնում, երբ լիազոր մարմինը ժամանակին առանց նշված գնահատման խնձորներում ստուգել էր ոչ այն ցուցանիշները, որոնք պետք էին, և հանգել եզրակացության, որ դրանք վտանգավոր չեն։ Միջդեռ իրականությունը լրիվ հակառակն է։ Ռիսկի գնահատման համակարգը գործում է աշխարհի շատ երկրներում, որովհետև ամենամաչելի մեթոդն է, փաստում է սննդամթերքի անվտանգության փորձագետը։ Ստուգումները եւս պետք է լինեն համահունչ տվյալ քաղաքի եւ տվյալ ազգաբնակչության սննդային սովորույթներին համապատասխան։ Սննդամթերքի անվտանգությունը պետք է կառուցել ռիսկի գնահատման գաղափարի շուրջ։ Այսինքն, եթե չգիտենք ինչ է ռիսկը, եթե գնահատված չի այդ ռիսկը, եթե չեն կարողանում այդ ռիսկը կառավարել, մնացած տեսչական գործունեությունը անլուրջ է դառնում։ Տեսչական մարմնի ղեկավարը վստահեցնում է, որ փորձելու է կյանքի կոչել տարիներով անտեսված իմպերատիվ նորմը և վերահսկողական գործիքները կիրառել նշված գնահատման հիման վրա։ Պետք է նշել, որ իրականում պատասխանատուները քիչ ժամանակ ունեն կուտակված խնդիրների լուծման համար, քանի որ 2019-ից արդեն նորմ արտահրավեր է սպասվում մեր երկրին։ Նախ աշխարհն անցնելու է համապարփակ ռիսկի գնահատման, և երկրորդը՝ Եվրամիությունում գործելու է վարկանիշային համակարգ սննդամթերք ներմուծող կամ արտահանող ցանկացած երկրի համար։ Կասկածից վեր է, որ առանց նշված ռիսկի գնահատման համակարգի Հայաստանը չի կարող բարձր վարկանիշ ունենալ այս տիրույթում։ Սոնա Դանիելյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Նախորդ թվարկման պատմել ենք Խարբերտում ապրող Ռուզաննա և Ֆարմեն Պետրոսյանների ձախորդության մասին։ Զրկանքների գնով ձեռք բերած և ապառիկով կահավորած նրանց տունը կրակի բաժին էր դարձել, մոխրացնելով նաև այդ տան հետ կապված հուշերը։ Հիմա երկու անչափահաս երեխա հետ վարձով են ապրում։ Արմենը հուսալեկության հետ սրտի խորքում հույս էր փայփայել, անհասկանալի ու աներևակայելի հույս, որ կարողանալու է տունը վերականգնել։ Իրավի ճիշտ է ասված, հույսը անհուսության մեջ պայքարելու ունակությունը։ Եվ հույսը բարեգործների ձեռքը բռնած բախեց նրանց դուրը, նվիրելով մեծ քանակությամբ շինանյութ, եվրոպատուաններ, կենցաղային իրեր, կահույք և գումար։ Զարմացած նաև հուզված անծանոթ մարդկանց վերաբերմունքից, Արմենը, ինչպես ասում են, թևեր է առել ու փորձում է ժամ առաջ վերականգնել տունը կորցրածը ընտանիքի անդորը։ Բարի մարդկանց շնորհիվ Պետրոսյանների երեխաները նորից անհոգ մեծանալու իրավունք ստացան։ Այժմ Հերմինե Բաղդասարյանի հույսը թևավորում է տեսանյութը։ Պետրոսյանները, որոնց տան դարպասները հրդեհից հետո վաղուց չէին բացվել, այսօր հյուրընկալում են մարդկանց, որոնք եկել էին օգնելու, ով ինչով կարող է։ Մեր այցը ուրախացրել էր հատկապես փոքրիկ Անահիտին, քանի որ Արմենը ուզում էր մինչև ձմեռ ավարտել տան շինարարությունը, Արարատ շինարարական ընկերության կողմից նրանց ավազ ու ցեմենտ, իսկ դաշտավանի քարի արտադրամասի սեփականատերն էլ մի մեքենա պեմզաբլոկեր ուղարկել։ Արմենի ընկերներն էլ եռանդով օգնում էին ապրանքը տեղավորելու հարցում։ Ահա և քարով բարձ բաց մեքենան տան բակում է, սա Lotus ընկերության տնօրինության կողմից է, շինարարական աշխատանքները վաղվանից էլ կսկսեն։ Մետ կողքը մեծացնելու համար շարեմ երկու հատ ննջասենյակ եմ ուզում սարքել։ Մեհրաբյան և Որթիներ ընկերությունը, որը ներկայացնում է ծիածան ապրանքանիշը, տան ներքին հարդարման պարագաներով ապահովեց։ Լոգարանային պարագաներն էլ շինարար մարկետ ընկերության նվերն է։ Եվրոպական պատուհաններն էլ Էդարապլաստ ընկերության աշխատակիցներ բերել։ Արմենն արդեն որոշել է դրանց տեղը։ Մեկը ստեղ դնեմ, մեկը ննջարանում։ Շատ հարմար է, շատ գեղեցիկ է, շնորհակալ եմ։ Վեգա ընկերության ղեկավարությունն էլ լրացրեց այրված տեխնիկայի պակասը։ Որոշ բաներ վերցրել էին ապառիկով ու մինչև հիմա վճարում են մոխրացած ապրանքի դիմաց։ Սառնարան արդեն ունեն, լվացքի մեքենան էլ Վեգայի աշխատակազմի կողմից է։ Շատ լավն է, ոնց որ բոլոր կանանց համար, ինձ էլ իմ համար ամենակարևոր եւ անհրաժեշտ բանն է տան մեջ։ Մակրող միջոցների ու հիգիենայի պարագաների այս տեսականին եւս Lotus ընկերության կողմից է։ Սպասքի հեղուկների տարաների վրայի կտրոններից Ռուզաննան արդեն շահում է լունի։ Ցանկանում եմ, որ ձեր կյանքում այլևս նման փորձություններ չլինեն ու կարողանաք շուտ վերանորոգել ձեր բնակարանը, որտեղ կապրեք առողջ ու երջանիկ։ Մի կարդ ընկերությունն էլ անմասն չմնաց՝ միջսենյակային 3 դուռ, լատեքսային եւ այլ ներկեր։ Աշոտն արդեն ընտրել էր իր սենյակի գույնը։ Դուրս եկավ կանաչ գույնը։ Հայրիկին ասելու եմ, որ սենյակը ես գույնով ներկի, շատ լավն է։ Արգավանդի Արգավանդ գրասենյակային կահույքի տնօրինության նվիրած սեղան աթոռն էլ Ռուզաննայի սրտով էր։ Ասեմ, որ սա էլ ավելի կարևոր, անհրաժեշտ և շատ հաճելի անակնկալ էր, քանի որ ամուսինս ծննդյանս օրվան սեղան աթոռ էր նվիրել, բայց չհասցրեցինք վայելենք։
Արմեկ հայ-էկվադորական ընկերության ղեկավարությունը գումար եւ մեկ արկղ բանաներ ուղարկել։ Թամարա ընկերությունն էլ իր արտադրանքով քաղցրացրեց նրանց օրը։ Երեխաներն արդեն պաղպաղակ էին վայելում։ Աշոտը նույնիսկ հյուրասիրում էր հավաքվածներին։ Ընտանիքի հոգսը թեթևացնելու համար նաեւ գումարով օգնեցին։ Այսուհետ թող ձեր կյանքում այսպեսի տխուր պահեր տեղի չունենան։ Միայն ուրախություն լսենք ձեզնից։ Ղևոնդն ու Ստեփանը, Ֆրանսիայից Արսենը, էլի աջակցել էին գումարով։ Ռուսաստանաբնակ մի հայ ընտանիք նորից գումար էր ուղարկել։ Տրիդե ընկերությունն էլ գումարով օգնեց։ Բացի այդ, բերել էին երեխաների սիրած տեսականին։ Անահիտն արդեն համտեսում էր ու հյուրասիրում նաև եղբորը։ Բոլոր դժվարությունները մարդու համար են, կարևորը չհանձնվեք ու պայքարեք ձեր երեխաներին իրենց նպատակին հասցնելու համար։ Բարի Սամարացի ընկերության ներկայացուցչի նվիրած հեծանիվը ուրախություն պարգևեց Աշոտին։ Շատ հավանեց ու շտապեց քշել։ Բացի այս, մսամթերքի տեսականի եւ անկողնային պարագաներ ստացան։ Շատ են ցավում, որ կրակը ձեր ամբողջ գույքը այրել է, բայց սրտանց ուրախ եմ, որ չի կարողացա այրել այս բոլոր բարերարների խիղճը, որ այսօր կանգնած են ձեր կողքին։ Քաղցր ձողիկներ եւ զովացուցիչ ըմպելիքներ, սա էլ զուզու ընկերությունից է, օգնեցին նաեւ գումարով։ Յուղեր, անանասի կոմպոտ ու պահածոների տեսականիով էր եկել Լյուծիկ ընկերության ներկայացուցիչը։ Թող այս շրջանը քո համար նորովի սկսվի, դու կառուցես քո նոր բնակարանը, որը ավելի լավը դառնա, քան նախկինում կար։ Կրիստալ ընկերությունից էլ տնտեսական ապրանքների ու մաքրող միջոցների տեսականի նաև գրենական պիտույքներ ստացան։ Աստված, որ դու էլ երբեք նման դժվարությունների առաջ չկանգնես, այսուհետ թող ձեր ընտանիքում միայն նորանոր հաջողություններ լինեն։ Մորենա ռեստորանային համալիրի տնորինությունն էլ անտարբեր չմնաց։ Նրանց համար անհրաժեշտ կահույք էր ուղարկել՝ պահարան եւ մահճակալ։ Շատ լավն է, բառեր չեմ գտնում ասելու, իրոք շատ մեծ անակնկալ արեցիք։ Բազմոց գրուպ ընկերության հարմարավետ ու գեղեցիկ բազմոցը, որը նաև որպես մահճակալ կարող են օգտագործել, նրանց էլ հասավ։ Անահիտն այնքան էր հավանել, որ պարկել ու չեր ուզում վերկենալ։ Նախորդ նկարահանմանը Ռուզաննան ցույց էր տալիս այրված բջջայինը։ Այսօր ինքն էլ Աշոտն էլ նորն ու ավելի ժամանակակիցն ունեն։ Նվերը Mobile Center բջջային հեռախոսների ցանցի ղեկավարությունից է։ Ռուզաննա ջան, փառք Աստծո, որ ոչ մի մարկային կորուստ չի ունեցել։ Ինչ էլ կորցրել եք, ժամանակի ընթացքում բոլորը կվերականգնվի կմնի իրենց տեղում։ PC Electronics էլեկտրոնիկայի խանութների ցանցի տնօրինության նվիրած հեռուստացույցն էլ իր տեղը կգտնի։ Որ հայրիկը տունը նորոգի, գույքը տեղափոխենք։ Շատ լավն է, շնորհակալություն։ Որպիսի օրը լցվի ուրախ ելևէջներով, նրանց այցելել էին նաև Բումբումիկի ընկերության մուլտերոսները։ Երեխաներն այս պահին ամենաշատն էին սպասում։ Միացան նաև Բակի նրանց ընկերները։ Շուտով նաև Անահիտի ծննդյան տարեդարձն է։ Նրանց քարտ նվիրեցին եւ խոստացան, որ ծննդյան օրը տոն կդարձնեն։ Այսօրվանից Պետրոսյանները պիտի կյանքը նոր էջից սկսեն, փորձելով մոռանալ կատարվածը եւ հրդեհից մոխրացած հուշերը։ Կարևորը ընտանիքը միասնական է, կվերակառուցեն տունը ու կվերադարձնեն երեխաների անհոգ շպիտը։ Հերմնե Բաղդասարյան, Վահան Գուլոյան, Էմի Մանուկյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Թարգմանչական կենտրոններում իսկական իրարանցում է։ Վարում է որդու մեքենան, որը մի քանի տարի է բնակվում է Կանադայում։ Մի երկու կոպե փոքրի աշխատի, ձեռները ստալած նստած են։ Արդյոք վրացական կողմը պահանջում է մեքենայի սեփական տիրաժի հազորագիր։ Գնացող եկողից իրենք են փորձում դա ճշտել։ Մի ժամ առաջվա դրությամբ չի եղել։ Բոլորը պնդեցին, որ Վրաստան մուտք գործելու ջանքերը զուր են։ Հնարավոր չի սահմանահատել։ Օգտվում են ոչ միայն, ասենք, հանգստի մեքնողները, այլև քարտախները։ Հապշտակումը քաղաքացու մեքենան։ Մեքենան ապօր նի տեղափոխում են Վրաստան։ Նույն օրը գիշերը սահմանը հատում է։ Տեսակցությունը տեղի է ունենում հարկադիր կատարողի ներկայությամբ։ Երեխան չի ուզում ծնողին տեսնի։ Ալիմենտի հետ կապված լուրջ խնդիրներ է ունեցել նախկին ամուսնու հետ։ Բաց հարցակապես թույլ չտա, որ մայրը մոտ գա երեխային։ Եղծ տվյալների հիման վրա փոխել էր հայկականի եւ հեռացել Ռուսաստան։ Չեմ տեսած երեխաներս ընտարապես։ Ձերծարարության մեջ էր մեղադրում ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության ղեկավարությունը։ Ինքը չի կարող ճշմարտացի եզրակացություն անել։ Դալևս չի հավատում դրանց օբյեկտիվությանը եւ անաչառությանը։ Երեխան ճնշման վախի ազդեցության տակ է խոսում։ Պատիժն այդ սարալքի համար փոքր չէ։ Ազատազրկում մինչեւ 1 տարի ժամկե։ Ինչպես տեղյակ եք, վերջերս արտասահմանից Վրաստան ժամանողների ավտոապահովագրման համակարգ ներդրվեց։ Ըստ որի 15 օրվա ապահովագրության արժեքը 30, 1 ամսվանը 50, տարեկանը 290 լարի է։ Սա դժգոհություն առաջացրեց հայաստանցիների շրջանում, քանի որ Վրաստան հանգստի մեկնելը համատաբար էժան էր, իսկ հիմա ստիպված լրացուցիչ գումար են վատնելու։ Սակայն այսօր այդ մասին չենք խոսելու։ Անցնող շաբաթ ազանգեր ենք ստանում տարակուսած վարորդներից, որոնք հարցնում էին.
Արդյոք ճիշտ են լուրերը, որ միայն տեղ հանձնագրով Վրաստան մոտ գործելը հուլիսի 1-ից արգելված է։ Նման ենթադրությունների առիթը եղել են որոշ նոտարների հայտարարությունները, թե ուրիշի անվամբ մեքենայով այլևս հնարավոր չէ հատել Վրաստանի տարածքը և որ պարտադիր պետք է ունենալ համապատասխան լիազորագիր անգլերեն կամ վրացերեն լեզուներով։ Ահազանգերի հետքերով գնալիս չէին կարող պատկերացնել, թե ինչ իրավիճակ են հանդիպելու։ Բանն այն է, որ պետական և ոչ մի գերատեսչությունում նման խստացումներից տեղյակ չեն։ Մասնավորապես ԿԱՊ-ի և տրանսպորտի նախարարությունում նշում էին, որ թերևս պետք է դիմել մաքսային ծառայություն։ Այնտեղ էլ ասում էին, թե առնչություն չունեն խնդրին և այդպես շարունակ։ Մինչդեռ նոտարական գրասենյակներում կրկնում էին, որ խստացումները հուլիսի 1-ից գործում են, ու եթե ուրիշի մեքենայով սահմանահատելու դեպքում չունենաս մեքենայի տիրոջ լիազորագիրը, Վրաստան չես մտնի։ Առեղծվածային այս պատմության շուրջ այդքան աղմուկ չէր բարձրանա, եթե չլիներ հանգստի սեզոնը, երբ ասենք որդին շաբաթ-կիրակի հոր մեքենայով Վրաստան գնալու համար, այս տրամաբանության պետք է այցելի նոտարական գրասենյակ և վավերացնի հոր լիազորագիրը։ Ի դեպ, խնդիրը նաև փաստաբանների ուշադրության կենտրոնում է։ Նրանցից մեկը պատմել է վերջին ժամանակահատվածում տարածված խարդախության մի ձևի մասին, ինչ ըստ նրա կարող է նշված խստացումների հիմք դառնալ։ Եվ ուրեմն, մեքենա գնելու նպատակով անձը կանխավճար է տալիս վաճառողին, որպեսզի վերցնի մեքենան, զննի ու հետո ձևակերպեն։ Փոխարենը մեքենայով հատում է Վրաստանի սահմանը, այնտեղ ինչպես ասում են ռասկուլաչի տանում ու վաճառում։ Այսինքն սահմանը հատում է միայն տեղ անձնագրով և իրացնում գողոնը։ Ներկայացնում եմ Նելի Հարությունյանի ժամանակատար և նյարդատար հետաքնությունը։ Նոտարական գրասենյակներում և թարգմանչական կենտրոններում իսկական իրարանցում է։ Մեկը մյուսին հերթ չտալով քաղաքացիները մոտենում են մեքենան վարելու լիազորագիր ստանալու։ Պարզվում է, հուլիսի 1-ից հայ-վրացական սահմանը կարող են հատել միայն մեքենայի սեփականատերերը և նրանց կողմից լիազորված քաղաքացիները։ Սակայն այս տեղեկատվությունը գոնե առայժմ հաստատում են միայն նոտարական գրասենյակները։ Սամվելը որպես անհատ վարորդ զբաղվում է դեպի Վրաստան ուղևորափոխադրումներով։ Վարում է որդու մեքենան, որը մի քանի տարի է բնակվում է Կանադայում։ Այս հանգամանքը մինչև այժմ հայ-վրացական սահմանը հատելիս որևէ խնդիր չի առաջացրել, բայց հիմա վարորդը դրանում այնքան էլ վստահ չէ։ Այս ակտիվ սեզոնին հազարատ պատեր ունեմ, մարդկանց խոսք էի տվել, համ նրանց գործից հետ կսեցի, համ էլ ես մի երկու կոպեկ փող պիտի աշխատեի, ձեռներս ցալած նստած եմ։ Սամվելի որդին արդեն զբաղվում է լիազորագրի հարցով, սակայն դա գուցե շատ ժամանակ պահանջի։ Մենք էլ ասում աստված գիտի, կլինի թե չլինի, տղաս ասում է դոկումենտը ֆրանսերեն են տալու, բայց ինչքան գիտեմ, Վրաստանն էլ պահանջում են կամ անգլերեն, կամ վրացերեն։ Մեկի տատիկն է մահացել, մեկին տերը Ռուսաստան է, մեկին Ամերիկա է։ Այն Ռուսաստանի ծնողն էլ, որ լիազորագիր է ուղարկել, ռուսերեն է, ու վրացին լավագույն դեպքում անգլերենով կբավարարվեն, վատագույն դեպքում պահանջելու է վրացական տարբերակը։ Արդյոք վրացական կողմը պահանջում է մեքենայի սեփականատիրոջ լիազորագիրը, հստակ չգիտի ոչ ոք, բայց տհաճ անակնկալներից խուսափելու համար այլ փոխադրողները ևս առայժմ ռիսկի չեն դիմում։ Իմ իմանալով ամսի 1-ից ավելի քանի դիարվում։ Առաջարարի դու իմ ավտովետայի դիմա չես կարա։ Նոտարով ասածված լավրես։ Մենք հիմա դեպքեր ունենք, քաղաքացիները ահազանգեցին, հարցրեցին, հավատացրեցին, որ թուղթ պետք չի, որովհետև մի ժամ առաջվա դրությամբ չի եղել ու չի էլ նախատեսվում, որ լինի։ Միևնույնն է, վախեցան իրենց մեքենայով, ասում էին, այնա 10,000 դրամը սպրինտերով հանգիստ կգնամ, կգամ։ Դեպի Վրաստան ուղևորափոխադրումներ իրականացնող մի շարք ընկերություններից հետաքրքրվեցինք, արդյոք վրացական կողմում իրենց վարորդներից պահանջել են լիազորագիր։ Պարզվեց, յուրաքանչյուր գնացող եկողից իրենք էլ են փորձում դա ճշտել։ Մտավախություն ունեն, որ եթե անգամ դեռ նման պահանջ չկա, հետ դարձին արդեն կարող է լինել։ Ասում են, որ դա պաշտոնապես մտելակատ են, բան հիմա, բայց մեր վարորդները ինչքան գնացել եկել են, դեռևս ասում են, տենց բան չկա, ոչ մեկ դա վերնից չի ուզում հենց որ այդ պահին։ Որևէ ակնարկ չի էլ եղել, որ սենց-սենց բան ա լինելու։ Չէ, բացարձակ ասենք մեր ավարտներն էլ ասեմ, պատրաստված հուլիսից գնում են, որ դավերներ ինչ-որ բան ուզեմ, ոչ մի բան չեն ուզում։ Վրացիները ընդհանրապես ծիծաղում են, ասում են, մեզանից շուտ եք իմացել, մեր մոտ կաթե չկա, բայց իրանց մոտ
իսպարտ չկա։ Փաստաբան Արտակ Խաչատրյանի գրասենյակում ևս զանգերը չեն դադարում, բոլորը ջանում են հասկանալ, կա որևէ փոփոխություն թե ոչ։ Աղմուկը չգիտեն որտեղից է, ոնց նայում ես նոտաներին, այդ ձեռը տես ամբողջ աղմուկը։ Լիազորագրի շուրջ ստեղծված իրարանցման պատճառը հասկանալու համար եղանք նաև նոտարական գրասենյակներում։ Որքան էլ անսպասելի էր, այստեղ մի մարդու պես բոլորը պնդեցին, որ առանց նշված փաստաթղթի Վրաստան մուտք գործելու ջանքերը զուր են։ Առանց դրա հիմա ես չեմ կարա հատեմ շանը։ Իրան պրոստը կարան չթողեն ես հատեմ։ Հա, չթողեն։ Բոլորը հիմա լիքը գրում ենք այդ լիազորագրից։ Այսինքն ուրիշ սեփականատիրոջ տեղ պասպորտով էլ հիմա չի լինի Վրաստան։ Չէ, հնարավոր չի սահմանը հատեմ։ Այսինքն մեր կողմից հա, այդ թե ընդեղ չեն թողում էլ մուտք չոր։ Առանց դրա ոչ մի կերպ այդ ապակը պիտի արվի։ Այո, լիազորագիր է պետք։ Սպիրո չսա պոմոնի։ Այսինքն առանց լիազորագիր եթե իմանունով չի չեմ կարա սահման անցնել։ Ով որ ումանունով է պետք է ձերանունով լիազորագիր գրի։ Պաստորեն պետական որոշ գերատեսչություններ, որոնք ենթադրաբար պետք է առնչություն ունենային խնդրին, իրազեկեին քաղաքացիներին որևէ փոփոխության մասին, նախանձել կարող են նոտարների տեղեկացվածությանը։ Ոչ ԿԱՊ-ի եւ տրանսպորտի նախարարությունը, ոչ մաքսային մարմինը որևէ ստույգ տեղեկություն չունեն։ Արդյոք վրացական կողմը մեքենայով երկիր մուտք գործելու նոր պահանջներ ունի ի վերջո, թե ոչ։ Միևնույն ժամանակ երկու գերատեսչություններն էլ վստահեցնում են, որ խնդիրն առհասարակ իրենց գործառույթների շրջանակում չէ։ Չկա աղմուկ, եթե լինի կատաստրոֆա կլինի։ Եթե մեխանիզմը խոդի տան, դժվար մենակ լիազորագրով սահմանապակվեն։ Եթե չուզեն ամեն ինչ էլ կսկսեն պահանջել։ Առայժմ չհաստատված փոփոխության մեջ փաստաբանն ընդգծում է առնվազն 1 դրական կող, որը հավանաբար կաշխատի ընդեմ հանցավոր մի մեխանիզմի։ Միջպետական սահմանը պարզեցված եղանակով հատելու հնարավորությունից փաստացի օգտվում են ոչ միայն, ասենք, հանգստի մեկնողները, այլև խարդախները, որոնք ունենալով սեփականատիրոջ տեղ անձնագիրը մեքենան ապօրինի տեղափոխում են Վրաստան։ Մեքենան ձեզնից առնում գրավիչ պայմաններով, պատրաստ եմ առանց զեղչերի, առանց բանի $200 տալիս եմ, մեքենան պահում, ասում եմ առավոտ գնում են գրանցելու։ Այս մեքենան նույն օրը գիշերը սահմանը հատում է։ Խոսքը վերաբերում է խարդախության դեպքերին, երբ որ հանցագործը խաբեությամբ վստահությունը չարաշահելու եղանակով հափշտակում է քաղաքացու մեքենան եւ իրացնում Վրաստան տեղափոխված մեքենայի հետագա ճակատագիրը կանխատեսելի է։ Եթե ստեղ հաջողվել է մեքենան շատ հին մեքենայ է ու շատ էժան պայմաններով այսպես ասած կպցրել է, ուրեմն կգնա մասնատվելու։ Եթե մի քիչ ավելի լավ մեքենա այդ կոդերի մեջ, վին կոդի մեջ թվերա փոխվում։ Արտակ Խաչատրյանի հավաստմամբ նկարագրված եղանակով մեքենաների հափշտակությունը շատ տարածված է եւ չի բացառվում, որ հենց այս նկատառումով վրացական կողմը սահմանային անցակետում որոշ խստացումներ նախատեսի։ Օրը երևի նվազագույնը երկու անգամ նման դեպքի հանդիպում ենք, դա էլ ամեն աստուորնա տեղի ունենում նման բան։ Խաբեությամբ մեքենաներ հափշտակելու դեպքերի աճի վերաբերյալ ոստիկանությունում պաշտոնական տվյալներ չունեն, թեև հաստատում են, որ դրանք քիչ չեն։ Իրականում վարորդների համար ստեղծված է այնպիսի պայմաններ, որ առանց ավելորդ քաշքշուկի կարող են տեղ պասպորտով եւ իրենց վարորդական իրավունքի վկայականներով հանգիստ հատեն Հայաստանի Հանրապետության սահմանը։ Մինչև դատական կարգով արգելանքի չդրվի, ոչ մի պետական մարմին այսօր ոչ մի հետախուզում չեն հայտարարել, որտեվ քաղաքացիական հարաբերությունը խարդախությունն է բարդ լինում մտեղ որակելը ու հաստատելը։ Դրա համար ոսկը հավատացեք շատ է լինում։ Ոստիկանությունում համոզված են, որ լիազորագրի պահանջը որոշ չափով կկանխարգելի մեքենաների ապօրինի սահմանահատման դեպքերը, բայց հազիվ թե հարցը ամբողջությամբ լուծի։ Եթե հանցագործը մտադրվել է խարդախության եղանակով հափշտակի մեքենան, ուրեմն շատ հանգիստ ձևով կարող է այդ լիազորագիրը վերցնել այդ վարորդից եւ նույն կերպ անցնել Հայաստանի Հանրապետության սահմանը եւ որևէ խոչընդոտի նա չի հանդիպելու։ Այնուամենայնիվ մի քիչ վերահսկելի կլինի։ Մեր երկրում Վրաստանի դեսպանությունից ուրբաթորը վերջապես հաջողվեց ստանալ հանելուկ դարձած հարցի պատասխանը։ Արդյոք վրացական կողմը պահանջում է մեքենայի սեփականատիրոջ լիազորագիրը, թե ոչ։ Չէ, փոփոխություն չկա։ Առաջվա նման է, այն պետք չի լիազորագիր։ Այսինքն սեփականատիրոջ միայն տեղ անձնագիրը ունենալով կարելի է հանգիստ հատել սահմանը։ Այո։ Իդեպ մի փոփոխության մասին եւս, որը հստակ կիրառվում է մարտի 1-ից եւ անհրաժեշտ է իմանալ Վրաստան մեկնելիս։ Այդ երկրի սահմանը հատող բոլոր արտասահմանյան պետհամարանիշերով մեքենաների համար Վրաստանի տարածքում գործում է ԱՊԱ։ Այն հնարավոր է ձեռք բերել 15, 30, 90 օրով եւ 1 տարով։ ԱՊԱ-հովագրություն չունենալու դեպքում սպառնում է $100 տուգանք մարդատար մեքենաների եւ $200 բեռնատարների ու ավտոբուսների համար։ Նելի Հարությունյան, Զորաբ Քարամյան, Սուրանք։
Հայաստանում ամուսնալուծությունների թիվը նախորդ տարի հասել է մոտ 4000-ի։ Մասնագետները նշում են, որ հետխորդային շատ երկրների համեմատ այս ցուցանիշը բավականին ցածր է։ Պետուանդերց, ամուսինների բաժանությունը որպես կանոն սթրեսային գործընթաց է, բացասական հետևանքներ է ունենում մարդկանց և ուրեմն հասարակության վրա։ Նկատի ունենք նաև երեխաներին։ Առաջին հերթին նրանք են տուժում ծնողների բաժանումից, քանի որ որպես կանոն դառնում են միմյանց ցավ պատճառելու և վրեժ լուծելու գործիք։ Ամուսնալուծվածները դայնը շառունակ բարձրաձայնում են մի խնդրի մասին, որը խոր հետք է թողնում երեխայի հոգեվիճակի վրա։ Խոսքը երեխային տեսակցելու ծնողներից մեկի իրավունքի մասին է։ Բանն այն է, որ երեխային պահող ծնողը ամեն կերպ փորձում է խոչընդոտել նախկին կողակցի հետ երեխայի տեսակցությունը։ Այդ գործընթացը մինչև համապատասխան դատավճիռը պետք է կազմակերպի խնամակալության և հոգաբարձության մարմինը, բայց համայնքի աշխատակազմի ներկայացուցիչներից բաղկացած այդ կառույցը հիմնականում լվանում է ձեռքերը ու մի կողմ քաշվում։ Պետական տարբեր կառույցների դռները թակելուց հոգնած ծնողը տարիներով չի կարողանում տեսնել երեխային, հետագայում դատավճիռի կայացման պահին էլ նրա համար արդեն օտար է լինում, երբեմն անճանաչելի։ Այս բավականին նոր գործընթացին ծանոթացել է Արմեն Աթալյանը և այժմ կներկայացնի ի վնաս երեխայի հետաքննությունը։ Չի ցանկանում տեսախցիկի առաջ բաց խոսել։ Բնական է, թեման խիստ անձնական է։ Մեր ժրուցակիցը երկար տարիներ ամուսնալուծված է։ Վերջին 2-3 տարին ալիմենտի հետ կապված լուրջ խնդիրներ է ունեցել նախկին ամուսնու հետ։ Դատական քաշքշուկների մեջ է ընկել և ի զարմանս կնոջ դեռահաս դսեր խնամակալությունը դատարանը խնամակալության մարմնի խորհրդով հանձնել է ամուսնուն։ Այս ամենը մի կողմ, երկար ժամանակ է արդեն չի կարողանում տեսնել դստերը։ Ուղիղ 2 տարի չեմ տեսել։ Բավականին շատ էի փորձեր անում, անգամ զանգերիս հայրը վերցնում անպատիվ խոսքեր, վիրավորելով, որ երեխան չի ցանկանում քեզ հետ խոսել։ Գնում եմ դպրոց, այսպես ժամերով կանգնում, սպասում, որ հեսա կգա երեխան կտեսնեմ։ Ինքն էլ այնտեղ ինչ որ ներկացրել է, որ երեխայի խնամակալը ինքն է, որ ես իրավունք չունեմ երեխային տեսակցելու, բացարձակապես թույլ չտակ, որ մայրը մոտ գա երեխային։ Կինը պատմում է, որ դստեր հետ բավականին մտերիմ է եղել և համոզված է, որ նրա վրա ճնշում է գործադրում նախկին ամուսինն իրեն ցավ պատճառելու համար։ Դրանում համոզվել է դստեր հետ վերջին շփումից հետո, մոտ 2 տարի առաջ։ Ակնհայտ երևում է, որ երեխան ճնշման վախի ազդեցության տակ է խոսում։ Երեխան անընդհատ կրկնում է մաման սուտ է խոսում։ Ինչ սուտի մասին է խոսքը։ Միթե դա այնպիսի, հա, միթե դա այնպիսի մի պատճառ է, որ երեխան չցանկանա մորը տեսակցել, կամ այդ որ մի երեխան չի ցանկանում մորը տեսնել։ Փորձել է խնդիրը լուծել պատկան մարմինների միջոցով, բայց այլևս չի հավատում դրանց օբյեկտիվությանը եւ անաչառությանը։ Երբ որ հայրը արգելում էր ինձ երեխայի հետ տեսակցել, ես բնականաբար դիմել եմ մեր թաղապետարանի հոգաբարձության խնամակալության մարմին, իրանք ծայրահեղ անգործությամբ են մատնված։ Ոչ մի քայլ չձեռնարկեցին բացարձակապես, որպեսզի ես կարողանամ երեխայի տեսակցությունը ապահովեն և կարողանամ տեսնել։ Երբ որ քաղաքացիները մեզ դիմումը գրում են, դիմումում իրենք հենց նշում են, որ մենք դիմեցինք խնամակալության և հոգաբարձության մարմիններին, իրենք ասում են, որ մենք գործ չունենք, կամ մենք լիազորություն չունենք, կամ մենք ռեսուրս չունենք ինչ-որ պատճառաբանություններով և ասում են դիմեք դատարան։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ նման բողոքներով դիմումներ բավականին շատ են ուղղվում։ Այստեղ առաջնային կարգավորող դերն ունի խնամակալության մարմինը, որը ձևավորվում է համայնքի աշխատակազմի ներկայացուցիչներից։ Իրենք պարտականություն ունեն ապահովելու երեխայի և ծնողների կապը։ Շատ դեպքերում էլ լինում է այնպես, որ միանգամից մեզ պատասխանում են, մենք նիստ ենք ունեցել, խոսել ենք երեխայի հետ, երեխան չի ուզում ծնողին տեսնի։ Մյուս կողմից բնական է, որ ոչ պրոֆեսիոնալ, այլ աշխատանքի համար բարձրատրվող մարդը, օրինակ պահեստապետը, շատ չի հասկանալու, երեխան ասենք հոր ճնշմամբ է ասում, որ չի ցանկանում տեսնել մորը, թե դա նրա սեփական ընտրությունն է։ Իրենք աշխատում են այլ, ասենք, բաժիններում, համայնքապետարանի և երեխաների իրավունքներով զբաղվում են, կոպիտ ասած, երբ որ ազատ ժամանակ ունեն, շատ դեպքերում նույնիսկ չեն են նայում երեխայի լավագույն շահը ինչ է։ Պաշտպանի գրասենյակում համարում են, որ երեխայի խնամակալության և տեսակ կազմակերպման հարցում պետք է ընդլայնվեն սոցիալական աշխատողի գործառույթները։ Մարդիկ գոնե պրոֆեսիոնալ են։ Մեր մյուս զրուցակիցը ևս ժամանակին ուրախ կլիներ նման պրոֆեսիոնալների հանդիպել։ Ժակ Բաքարեջյանի պատմությանը տարիներ առաջ անդրադարձել ենք, երբ կինը Լիբանանի քաղաքացի երկու դուստրերի անձնագրերը Ժակից թաքուն կեղծ տվյալների հիման վրա փոխել էր հայկականի և հեռացել Ռուսաստան։ Հետագայում վարչական դատարանը Ժակի դիմումով անվավեր է ճանաչել աղջիկների հայաստանյան անձնագրերը։ Ժակը նաև զեղծարարության մեջ էր մեղադրում ոստիկանության անձնագրային և վիզ
վիզաների վարչության ղեկավարությունը։ Նրա դիմումով հարուցված քրեական գործը, սակայն, վերջերս կարճվել է, բայց մեծագույն խնդիրն այն է, որ մաթը երկար ժամանակ զրկված է դուստրենին տեսնելու հնարավորությունից։ Ուղիղ մի տարի է, չեմ տեսած երեխաներս ընդհանրապես, միշտ խոչընդոտելով, որ երեխաները հիվանդ են, լեզունին գուլ են տալիս, դունեն չեն դուրսանում։ Դրանից առաջ գոնե երբեմն դատավորի հրահանգով կարողանում էր կնոջ ներկայությամբ տեսնել երեխաներին, հիմա այդ փոքրիկ ուրախությունից էլ է զրկվել։ Ինձ պատասխան տվել է, որ դատարանից թուղթ կբերես, որ երեխեքին ուզում ես շփվես, այն ժամանակ մի անգարած տեսնես երեխակետ։ Շարունակում է պայքարել դուստրերի քաղաքացիության հետ կապված զեղծարարությունների դեմ, միևնույն ժամանակ փորձում ինչ-որ կերպ տեսակցել նրանց։ Նպատակս երեխեքին գլխին ամբագաս լալն է, իբրև հայր ծնող արդեն կարող է այլ մոռացել են ինձ։ Եկող շաբաթ ինձ խոստացել հարգատիրը, որ տեսակցություն ապահովե, քանի նոր որոշում դատավորը տվեց, որ ժակը պետք է 3 օրով ամենակիչ 3 ժամով ամեն անգամ տեսակցի երեխեքի առանց մոր ներկայությամբ։ Հարկադիր կատարման ծառայության շենքում գտնվող այս սենյակում է կազմակերպվում ծնողի եւ երեխայի տեսակցությունը։ Տեսակցությունը տեղի է ունենում հարկադիր կատարողի ներկայությամբ։ Հավատացեք, դա շատերի համար ավելի նախընտրել է, քան ասենք նախկին կնոջ կամ նախկին զոհքանչի ներկայությամբ տեսակցությունը։ Հարկադիր կատարման ծառայությունում այս պահին երեխաների տեսակցության հետ կապված 450 կատարողական վարույթ կա, որոնցից 20-ը խնդրահարություն, այսինքն կամ չեն կայանում, կամ կայանում են ընդհատումներով։ Ծնողը ինքը բառացիորեն ասում է, տեսեք, ես իմ պարտավորությունը կատարել եմ, այս երեխան բերել եմ, խնդրեմ, կազմակերպեք տեսակցությունը։ Բայց երեխան ծնողի գրկից չի փոկվում, մյուս ծնողին մոտիկ չի գնում, ընդհանրապես չի ուզում տեսնել, նույնիսկ ունենք, որ հայհոյում են։ Կատարողական այս վարույթներն ամենաբարձրն են, ասում է Գագիկ Միրիջանյանը, հաճախ խնդիրը լուծելու համար փորձագետների են դիմում։ Հարկադիր կատարողները չեն կարող ունենալ նման մասնագիտական գիտելիքներ։ Մասնագետի եզրակացության հիման վրա նոր հարկադիր կատարողը կարողանում է ենթադրություն անել, թե ում մեղքով տվյալ տեսակցությունը չի կատարվում։ Այստեղ էլ խնդիր ունենք, որովհետև մենք չենք կարող պարտավորեցնել, որ նա համագործակցի փորձագետի հետ, փորձագետն էլ այդ ընդամենը 15-20 րոպե այդ տեսարանից նա ինքը չի կարող ճշմարտացի եզրակացություն անել։ Պետական ատյաններում դռնեդուր ընկած մարդկանց զայնը կարծես տեղ է հասել։ Վերջին ամիսներին քրեական եւ քաղաքացիական օրենսգրքում կատարվել են փոփոխություններ, որոնք պիտի որ զսպեն սեփական երեխային վրեժի գործիք դացրած ծնողներին։ Քրեական օրենսգրքում օրինակ հոդված է ավելացվել նրանց համար։ Քրեական օրենսգրքի 167.1 հոդվածով կոնկրետ սահմանվում է այն արարքը, երբ մի ծնող է իր խնամքի ներքո գտնվող երեխայի մյուս ծնողի հետ տեսակցելը խոչընդոտում է, խուսափում է դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը կատարելուց առանց հարգելի պատճառի։ Ի դեպ, պատիժն այդ սարքի համար փոքր չէ։ 100-ապատիկից մինչև 500-ապատիկ տուգանք կարող է կիրառվել տվյալ ծնողի նկատմամբ, կալանք մինչև 3 ամիս կամ ազատազրկում մինչև 1 տարի ժամկետով։ Առաջիկայում քրեական օրենսգրքի այս հոդվածով մի քանի անձանց հավանական է մեղադրանք ներկայացվի։ Արդեն ունենք մի քանի կատարողական վարույթներ, որոնցով այս հիմքերով դիմել ենք անպատասխան մարմիններին եւ քրեական գործ հարուցում դեռևս չունենք, բայց կարծում եմ կլինի։ Սահմանել է հստակ պարբերականություն 1 ամսվա ընթացքում 3 եւ ավելի, 1 տարվա ընթացքում 5 եւ ավելի անգամ խոչընդոտելը, 5 անգամ հիվանդ լինելու դեպքում չարամտորեն երևի թե չորակվի, բայց հարց կառաջանա՝ տարվա մեջ երեխան 5 եւ ավելի անգամ եթե հիվանդ է, ուրեմն պետք է բարձացվի հարցումներ արվի անպատասխան բուժ հաստատություններ։ Կատարվել են փոփոխություններ նաև քաղաքացիական օրենսգրքում։ Նոր խնամակալի նշանակման գործընթացում երեխայի կարծիքն ավելի է կարևորվել։ Ծնող արդեն կարող է դիմել դատարան եւ պահանջել խնամքն իրեն հանձնել, իհարկե դատարանը խնամքը հանձնելուց առաջ ծնողին հաշվի առնում նաև երեխայի լավագույն շահերը, լսում է հաշվի առնում նրա կարծիքը։ Նախկինում նշվում էր 10 տարին լրացած երեխայի կարծիքը, փոփոխության համաձայն 10 տարին լրացած բառակապակցությունը հանվել է։ Բացի սա, քաղաքացիական դատավարության օրենսգրքում նոր փոփոխություններով միջև խնամակալության, երեխայի բնակության վայրի ու տեսակցությունների վերաբերյալ վերջնական դատական ակտ կայացնելը, դատարանը կարող է միջանկյալ վճռով տեսակցություն սահմանել երեխայի հետ չբնակվող ծնողի համար։ Այսպիսով կվերանա վտանգը, որ տարիներ տևող դատաքննության ընթացքում երեխան կմոռանա մյուս ծնողին։ Նատալյան Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։
խեղճ գնորդները չգիտեն, թե իրականում մահաբեր ինչ ապրանք են գնում։ Հիմա էսի պրի էս ավտոմ բրիտանը պլաշատ կա։ Որոշների մոտ ուղեղի տեղը չգիտեմ ինչ ա լսրած։ Սաղ արուն աստեն այ։ Էս անտեր 40 աստիճանի պատճառով վարորդների կոմպերը կախում ա։ Գնա։ Աստված իմ, մարդ հասնի այդպիսի պատկառելի տարիքի ու նման դաժան ձևով հեռանա։ Նախախնամության բացակայությունն ասեմ, թե նավս ուրախությունը դժբախտությամբ ավարտվեց։ Բայց ինչ է, բայց ինչ եմ հիմա ես նկարանում։ Ինձ չի փրկելը, հա։ Մահացած 39-ամյա Մարինե Հարությունյանը, 15-ամյա Գոր Դոլունցը, 10-ամյա Սերգեյ Դոլունցը մայր ու որդիներին։ Ճանապարհային կանոնների խախտման համար սահմանված պատիժը որոշ դեպքերում անհամեմատ մեղմ է։ Այսպես են կարծում ոլորտի շատ մասնագետներ ու պնդում, որ անկախ ամեն ինչից հարբած վիճակում մեքենա վարելու պատիժը պետք է քրեականացվի։ Այս մասին Սուրանկյունը ևս քանիցս խոսել է և կոնկրետ օրինակներով ապացուցել ասված իր ճշմարտացիությունը։ Ոչ թե վիճակում վարելու համար օրենքի խստացման անհրաժեշտությանը համոզվելու հավելյալ առիթ ընձեռվեց օրերս Երևան Երեսխավան ճանապարհին։ Ամենագնաս Lexus-ն այնպիսի ուժգնությամբ էր հարվածել գազելին, որ վերջինը մոտ 200 մետր առաջ ընթանալով հայտնվել էր զորակում։ Գազելում 12 մարդ է եղել, այդ թվում երեխաներ։ Միայն երջանիկ պատահականությամբ զոհեր չկան, ինչը անշուշտ ուրախացրել է Lexus-ի վարորդին, որը հարբած է եղել ըստ բուժփորձակնության տվյալների։ Բայց եթե ասենք, Աստված մի արասց է, մահ գրանցվեր, ինչ պատասխան էր տալու երեխաների ծնողներին։ Հարց, որ պետք է իրեն տա յուրաքանչյուրը խմած ղեկին նստելուց առաջ։ Այո, նման օրինախախտումները պետք է քրեականացնել։ Թերևս անհրաժեշտ է նաև պարջել բոլոր այն սիրասուն ծնողներին, ովքեր չեն կարողանում մերժել զավակներին և վստահում են մեքենայի ղեկը։ Չեն գիտակցում, որ մեղմ ասած արջի ծառայություն է մատուցում։ Իսկ եթե ավելի կոնկրետ, մեքենայի բանալին տալը, նույնը ինչ բերդի ուղեգիր տալը կամ երեխայի մահվան պատճառ դառնալը։ Արմավիրում կատարված է առաջին օրինակին վերաբերում։ Չունենալով վարորդական իրավունքի վկայական, 17-ամյա տղան վրաերթի են ենթարկում 60-ամյա կնոջ։ Ճիշտ է, չի լքում դեպքի վայրը, մեկ այլ մեքենայի վիրավորին փորձում է հասցնել հիվանդանոց, սակայն կինը ճանապարհին մահանում է։ Հարց. Արդյոք ծնողները բանալի տալով այդքան է չեն պատկերացնում։ Եթե չեն պատկերացնում, շատ ավելի վատ։ Եթե զավակը բանալին, ինչպես ասում են, թրծրել է, դա նույնպես շատ վատ է։ Նշանակում է, ճիշտ չի դասյարակվել։ Անկախ ամեն ինչից, կարծում եմ, որ նման դեպքերում պետք է պատասխանատվության կանչվի նաև ծնողը։ Անցած օրերի քրեական քրոնիկոնը, արտակարգ պատարներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի կույր սերը պարտվում է տեսանյութում։ Այ մարդ, մի երկու ծանոթ արեստավոր ունեմ, որոնք շարունակ պնդում էին, թե ներկրվող մեքենաներ կան, որոնք մեջտեղից կիսած են եղել, սակայն վայ արեստավորների թեթև ձեռքով կպցրել են ու հիմա խեղճ գնորդները չգիտեն, թե իրականում մահաբեր ինչ ապրանք են գնում։ Անկեղծ ասած չի հավատում, մեջբերում է իրավասունների հավաստիացումները, թե բոլոր ներկրվող մեքենաներն էլ համապատասխան զնության են անցնում։ Բայց Երևան-Սևան ճանապարհին կատարվածը վկայեց, որ արեստավորները ճիշտ էին, իրավասունները ոչ։ Հիմա ես չեմ, դուք եք, խնդրում եմ ասեք, թե սրան ինչ անուն դնենք, ոնց ուզում ես հարվածի, ինչ ուզում ես սարա, մեքենան չպիտի մեջտեղից կիսվեր, ինչպես տեղի էր ունեցել Չայնիի ոլորաններում, երբ կիսահալ այս Մերսեդեսը բախվել էր Միցուբիշիի հետ, հավաքված բազմությունը ուղակի ապշահար էր, իսկ նրանք, ովքեր մի քիչ գլուխ էին հանում մեքենաներից, միաբերան պնդում էին, թե այս մեքենան նախկինում նման պրոբլեմ ունեցել է ու այն պարզապես կպցված է եղել, չեն բացառում նաև, որ հնարավոր է այս Մերսեդեսը հավաքված լինի երկու մեքենայից։ Հիմա էսի պրի էս ավտոմ բրիտանը պլաշատ կա։ Կասակրանովը թողել։ Բնական հարց էր առաջանում, քանի զոկա այս վթարում, և պատկերացրեք, ինչ ուրախություն ապրած կլինենք, երբ իմացանք, որ հիվանդանոց է տեղափոխվել մեկ մարդ, այն էլ ոչ ծանր վիճակում, սա այն դեպքերից է, երբ միանշանակ աստոմատը խառն է, որ զոհ չի եղել։ Հետաքրքիր էր նաև պարզել է, թե ով է եղել վթարի մեղավորը։ Ըստ նախնական տեղեկությունների, Միցուբիշիի վարորդը, ով չթույլատրելի հատվածով փորձել է շրջադարձ կատարել և ստեղծել է վթարային իրավիճակ, այսինքն այս վթարը ահազանգի երկու կոշնակ է սեղմում վարորդ
հարազատների համար։ Առաջինը, որ մեքենան ներկրելուց 100% համոզվեք, որ իրականում ձեր գլխին մի քյալակ չեն բերում, եւ երկրորդ, որ ճանապարհային երթևեկության կանոնների պահպանումը երկար ու երջանիկ ապրելու կարևոր պայմաններից է։ Վթարան իրավիճակ ստացել են։ Այ ժողովուրդ ջան, դժվար է հասկանալ, որ այդ անտերը խմած ղեկին նստել պետք չի, որ դրսում այնպիսի շոկ է, որ վարկյանական ազդեցություն է ունենում մարդու ֆիզիոլոգիայի վրա, ուր մնաց, եթե խմած լինի։ Փաստորեն դժվար է հասկանալ, քանի որ որոշների մոտ ուղեղի տեղը չգիտեմ ինչ է լցրած, վառ ապացույց է, Երևան Երաս ճանապարհին տեղի ունեցած խոշորագույն վթարն է, երևի թե վերջին ամիսների ամենամասշտաբայինն է, իսկ պատճառը այս գազելն է, որում 13 մարդ է եղել, ու հիմնականում երեխաներ, որոնք վերադառնալիս են եղել էքսկուրսիայից։ Քանի հոգով եք մեջը։ Մի գազելով ասենք, երկու գազելով, մի գազելով 17 հոգի էի։ Հա, քանի երեխա։ Իմ սաղ լավ եմ, ոչինչ, բան չի եղել։ Լավ, մեր հոգի է, բաց զգացել եմ, բանը դարձել սա ամեն շտոքը։ Սաղ Արուն ասեն, այ Այս սելավոնի վրայի աչկա զարմացած դեմքը կարծես փոխանցի բոլոր մտորումներն ու պատկերացումները, որոնք առնչվում են այս վթարի հետ։ Ինչպես լսեցիք, մոտ 10 երեխա եղել գազելի մեջ, ու բարեբախտաբար նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ու առհասարակ վթարի հետևանքով զոհեր չեն եղել, ու դա հրաշք է։ Չէ՞ որ Lexus-ի հարվածի հետևանքով գազելը մոտ 200 մետր առաջ ընթացել եւ հայտնվել զորակում։ Զոհեր չեն եղել նաև այն պատճառով, որ մեր բոլոր օպերատիվ ծառայությունները, ավելի կոնկրետ ճանապարհային ոստիկանությունը, բրկարարներն ու շտաբոգնության բրիգադները գտնվել են բարձության վրա։ Որտեղ ես ապրում։ Նորգեղի։ Նորգեղի։ Հա, կոլեկտիվ է, հա, գնացել եք ժամանց անցկացնելու։ Այս էլ գազելին հարվածած Lexus-ը, որի արջվի մասից, ինչպես տեսնում եք, մտարն է մնացել, բախոմ կատակ բան չի, մեծ արագությամբ գազելին բախվելը։ Այ հիմա հարց է ցակում. Ինչի՞ է մեծ արագությամբ բախվել։ Պատասխանը իրավապանները ստացել են դեպքից որոշ ժամանակ անց, երբ Lexus-ի վարորդին ենթարկել են բժշկական փորձակնության ու պարզվել է, որ գտնվել է ոչ թափ վիճակում։ Տոայ խելոք, որ ես երեխեքից մեկին ինչ-որ բան պատահեր, դու ո՞նց էիր տակից դուրս գալու։ Ինչ է, ուրիշի հաշվին ես խմում, չես մտածում, որ ես երեխեքն էլ պիտի մեծանան, դառնան քո տարիքին, թե այդքան ուղեղը չի մարսում։ Ուսանք արդար քնություն կընթանա ու մեղավորը խստագույնս կպատժվի։ Էս էլ իրանց գազի բալոնն է։ Մեծամասամբ թերևս հենց շոկն է պատճառը, որ հիմա ստիպված արսանագրում ենք, որ մնացած դեպքերը ցավոք ողբերգական ավարտ են ունեցել։ Այս անտեր 40 աստիճանի պատճառով վարորդների կոմպերը կախում է ու տեղի է ունենում անդառնալին, բայց իհարկե ոչ բոլոր դեպքերում, ինչի մեջ կամոզվեք քիչ անց։ Իսկ հիմա պատմենք, թե ինչ է կատարվել կրկին Արարատի մարզում, ավելի ստույգ փոքր Վեդի գյուղում։ Այս Մերսեդեսը դուրս է եկել ճանապարհի հանդիպակաց երթևեկելի գոտի ու բախվել թիվ երկրորդ տան դարպասին։ Ой, что вы плели лазгнус? Сюнна дарпаси. Сюнна, да? Эса кошика хакицелац. Ещё и мама, я турр бацим, батаре кцен нам угле тапле. Հարցը, թե ինչի է դուրս եկել հանդիպակաց ու այսօր ընկել, ընդհանրապես հռետորական չէ, սակայն պատասխան ստանալու համար պետք էր լսել վարորդի խոսքը, այս խնդիրն այն էր, որ նրան ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել էին հիվանդանոց, իսկ ահա ուղևորը, 73-ամյա տղամարդը տեղում մահացել էր։ Եթե վարորդը աստվածտա կազդուրվի, պետք է ստեղի բնակիչներին տանի պատիվ տա, քանի որ հենց նրանք են վարորդին արագ դուրս բերել մեքենայից ու տեղափոխել հիվանդանոց։ Էսյա բռնե, այնի բռնելա։ Կարողա հանել։ Էս կոմից բռնելա։ Ընտեր մտա։ Ես տարի իմ 8 տարեկան քորին այնտեղից խփած դերած հասրած եմ։ Ես չեմ բդի արագա չափ տնի քոր։ Ես էլ չեմ։ Ամեն անգամ այստեղն այդ փորձան կադարվում է։ 7 հատ մադղաշ թվարունի ցավը տանեմ։ Էդիալ մելու բան չէր որ եղավ։
Հաստորեն, այս բնակիչները ակամա փրկարարներ են դարձել ու առաջին անգամը չէ, որ օգնության ձեռք են մեկնել։ Ակազվայց սա նշված հատվածում արագաչափի բացակայության պայմաններում լիքը վարորդներ, կորցնելով իրականության զգացումը, լուսնի արագություն են զարգացնում ու վերջում բնակիչները նրանց տեղափոխում են հիվանդանոց։ Հարգելի իրավասուներ, խնդրանքներս այն է, որ գնաք մուշտարի աչքով զննեք այս տեղանքը և անհրաժեշտության դեպքում հնարավորինս սեղմ ժամկետներում արագաչափ տեղադրեք, որպեսզի այս մարդիկ էլ կարողանան հանգիստ քնել։ Թե չէ, ոչ մի գարանտիա չկա, որ մի քանի օր հետո, ասենք, այս տունը այլ անկոչ հյուր չի ընդունի։ Մի պա ընդմիջենք վթարները ու անդրադառնանք մայրաքաղաքում տեղի ունեցած դժբախտ պատահարին։ Պատահար, որում մեղավորության մեծ բաժինն ունի էլի շոկը, եւ ուրեմն դաժան ու ողբերգական դեպքը տեղի է ունեցել օրը ցերեկով, ժամը 14:30-ի սահմաններում։ Արտակարգ իրավիճակների նախարարության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարածը ասում էր, թե Նարդոսի առաջին շենքի բնակարաններից մեկում խոշոր հրդեհ է բռնկվել, եւ վտանգ կա, որ այն կտարածվի նաեւ այլ բնակարանների վրա։ Ես կողքի կնգան հայդյանը։ Ինչպես տեսնում եք, մայրաքաղաքի գրեթե բոլոր հրշեջ փրկարարները ստեղ են, ու ոչ միայն փրկարարները, այլև շտաբօգնության բրիգադներ ու հոգեբանական խումբ։ Տեսնում եք նաև, որ հրդեհը բռնկել է շենքի 5-րդ հարկում, ինչը լրացուցի ժամանակ էր պահանջում հրշեջ փրկարարներից սանդուղ, ներքև ու վերևի բնակիչների էվակուացում և այլն։ Դեռևս մարմամ փուլում հարևանները ասացին, որ այրվող բնակարանում մի տարեսկին է ապրում։ Այս հանգամանքն էր ամենից շատ ուզում բոլորից, ու ցավոք ոչ զուր։ Ապրեն մի հատ ցավան էլի հարևանից ուզենք դիակը փակենք էլի։ Հա, անպայման, հեսա։ Պրոստը բոլորին իջացրել ենք ներքև, մարդ չկա հիմա, հեսա, բայց վերևի, տղեք, վերևի արգի մարդու մի հատ ցավան ուզեք։ Հա, այդ բերե, այդ։ Այո, հրաշք տեղի չի ունեցել եւ 88-ամյա կինը ողջ-ողջ ճայրվել է։ Աստված իմ, մարդ հասնի այդպիսի պատկառելի տարիքի ու նման դաժան ձևով հեռանա այս աշխարից։ Իսկ ինչ է եղել հրդեհի պատճառը։ Պարզվում է, 3 կիլոգրամանոց գազաբալոնից առաջացած կրակը այնդրված է եղել պատշգամբում, ու ըստ մասնագետների հենց արևի տակ լինելու հանգամանքն է դարձել կրակի ու պայթունի պատճառ։ Սիրելի բնակիչներ, հատուկ ուշադրություն դարձրեք հակահրդեհային անվտանգության կանոնների պահպանմանը, նա մանավանդ այս շոքին։ Վերևն են, վերևն էլ ավնացվել։ Արա։ Տեղել է, էլի ծուխը մտե, կրակը մտե։ Մաման, մենակ էր ես բարձրացային տակի պլաշոտկա, էլ չկարացա բարձրանամ, թռացած, մի կերպ փախա ոնց որ։ Ներմուծված որոշ մեքենաների անելանելի վիճակի մասին խոսեցինք տեսանյութի սկզբում։ Այս նիվան, սակայն, որը նոր-նոր էր ներմուծվել ու դրա վկայությունը տրանզիտ այս համարանիշներն էին, րոպեներ առաջ շատ նորմալ վիճակում է գտնվել։ Նոր մեքենայով մարդիկ գնացել են մի կտոր հաց առնեին ու երևի նշեին ձեռքբերումը, բայց նախախնամության բացակայությունն ասեմ, թե նավս ուրախությունը դժբախտությամբ ավարտվեց։ Տղեր, գլե հետքերի վրից հեռու էլի։ Ինչպես տեսնում եք, Օտայքի մարզի Արագ գյուղում տեղի ունեցած վթարը եղել է ճակատային, ինչը հիմք էր տալիս ճանապարհային ոստիկաններին ու քնիչներին ենթադրել, որ մեքենաներից մեկը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի։ Հարվածն էլ այնքան ուժգին է եղել, որ հետևանքը դաժված է, ասենք, BMW-ի դիմապակու վրա ու Նիվայի կողքը թափված բազմաթիվ պայուստամասերի ու կտորների տեսքով։ Ահավորը, հավաքվածները նայում էին իրար վրա ու չէին կարողանում պատկերացնել, թե ինչպես մեքենաների վարորդները չեն նկատել միմյանց։ Քերծվածը հա հետի, հետի հա։ Կարո՞ղ արքել ակում ընլի։ Չէ, սե բան չէ։ Հետ նապսի։ Դեպքի վայր հասնելուց դրոպեներ առաջ 5 հոգու տեղափոխել են հիվանդանոց։ Մի մասին Եղվարդի Նաիրի բժշկական կենտրոն, մի մասին էլ Արմենիա բժշկական կենտրոն։ Ու մինչ շարունակում էինք աշխատել, Նաիրի բժշկական կենտրոնից ազանգ ստացվեց, որ վիրավորներից մեկը մահացավ։ Հետո պարզեցինք, որ մահացողը BMW-ի վարորդն էր։ Ցավակցելով մահացածի հարազատներին, այդուհանդերձ այդպես էլ հստակ ճուրվագծվեց վթարի մեղավորը։ Հուսանք նախաքնությամբ կպարզվի բոլոր հանգամանքները։
Հիմա ինում եք ոխը ջան բերեք բերեք էս ասենք սեր դռնից չափ տանք սրա բալիշին այդ ակից սանը սոլվեն Այդ որ ասում եմ երեխուն մեքենա մի վստահեք, որոնց ծնողներ նեղանում են, թե բա Շամշան, կարող ա դու մեզանից շատ ես մտածում մեր երեխաների մասին, կամ էլ դուքու գործը արա, բայց մեզ մի սովորեցրու, թե ինչպես երեխա դաստիարակել, լավ եք անում, ծնողական տեսանկյունից իրավունք ունեք հոխորտալու, բայց ձեր տված դաստիարակությունը սահմանափակվում ա միայն այդ հոխորտանքով, բայց ինչ եմ հիմա ես նկարանում, չգիտեք, ասեմ, անչափահասի մասնակցությամբ մահացու ելքով վրայերդ։ Ստեղ ակցե, հա։ Չէ։ Բայց ստեղ արունս թե ինչ կա։ Հա, բայց ստեղ արունը ինչ կա։ Այսինքն հետ ընդեղը չպրտելա, հա։ Ես էլ 17-ամյա պատանին անչափահասը, որը մեքենա վարելու իրավունք չի ունեցել, բայց չգիտեմ ինչ նպատակով նստելա ամենայն հավանականությամբ Որը պատկանող Մերսեդեսի ղեկին ու Արմավիր քաղաքի հանրապետության փողոցում ոստիկանության Արմավիրի մարզային վարչության դիմաց վրայերթի ենթարկել նույն փողոցի 60-ամյա բնակչուհու։ Իհարկե, շատ լավ է, որ անչափահասը չի ճողոպրել դեպքի վայրից, ավելին, մեկ այլ մեքենայով վրայերթի ենթարկվածին տեղափոխել են Արմավիր բժշկական կենտրոն, սակայն ճանապարհին նա մահացել է։ Որ չես փախել դեպքի վարից, դա ևս դաստիարակության խնդիր է, ինչի համար ծնողներին շնորհակալություն, բայց որ վստահել են քեզ մեքենայի բանալիները, դա արդեն վատ է, եթե չեն վստահել, ու դու փախսրել ես բանալիները, շատ ավելի վատ է, մի խոսքով հակասական հանգամանքներով լի պատմություն, որում սակայն տուժես միքին, սա է այն գինը, որ վճարում ես, երբ չես դիմադրում երեխայի պահանջներին, սիրելի ծնողներ, մեքենան շարը, ու այն տրամադրելով երեխային, նրան կցում եք հենց շարի մեջ։ Եվ վերջում հանրապետությունը ցնցած վերջին ժամանակահատվածի ամենախոշոր վթարի մասին, որն այլ կերպ քան ընտանեկան ողբերգություն չես բնորոշի։ Աստված իմ, մինչև հիմա փշաքաղվում եմ այս կադրերը դիտելիս, Երևան մեղրի ճանապարհի 217-րդ կիլոմետրին ենք, ուր մեզ բերել էր սարսափելի ահազանգը, հեռախոսից այն կողմում գտնվողը պնդում էր, թե 07-ը մեծ արագությամբ բախվել է ճանապարհի թույլատրելի հատվածում կայանված բեռնատարին, ու որ կարծես 07-ի մեջ եղած բոլոր ուղևորները մահացել են։ Սա էր պատճառը, որ չնայած օրվա մութ հատվածին 220 կիլոմետրը կտրեցինք 2 ժամում։ Սենց մտելա տակը էլի։ Ինչ որ բանով եկել արագության մտցել։ Եթե ազանգողը ուղարկեր վթարի մասին պատմող այս կազրերը, հաստատ էլ կասկած չէ ունենա, որ բազմաթիվ զոհեր կլինեն։ 07-ից ոչինչ չէր մնացել։ Պարզեցինք, որ մեջը բացի վարորդից եղել է 5 ուղևոր ու բոլորն էլ իրար բարեկամ, ավելին, մահացած 39-ամյա Մարինե Հարությունյանը, 15-ամյա Գոր Դոլունցը, 10-ամյա Սերգեյ Դոլունցը մայր ու որդիներ էին, այսինքն վթարի հետևանքով մահացավ մի ամբողջ ընտանիք, ասում եմ սա ու փշաքաղվում եմ։ Այս մարդը կայանված է եղել շոֆերը վիճակում անսարքության պատճառով։ Վարորդը գնացել, վարորդը գնացել է ուրիշ դետալները բերի, այդ ընթացքում եկել բախվում։ Մեկը տեղում է մահացել, իսկ երեքը հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին, որից երկուսը դեպի Սիսիան ուղղությամբ, մեկը դեպի Գորից։ Բացի մորից ու որդիներից մահացավ նաև մեկ այլ ուղևոր, 37-ամյա Մելինե Ադունցը, իսկ ահա վարորդն ու 9-ամյա Արման Դարփինյանը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց, նրանց առողջական վիճակի մասին տեղեկություններ առայժմ չկան։ Վերջնականապես համոզվեցինք նաև, որ բեռնատարը կայանված է եղել թույլատրելի հատվածում, փաստորեն այն խոտանված է եղել ու վարորդը գնացել է դետալի հետևից, վերադառնալով ականատես է եղել այս սարսափելի տեսարանին, այդ թե ինչ արժեցավ 07-ի վարորդի զգոնության վարքյանական բացակայությունը։ Ստեղ չեն գնի։ Որ ասում եմ, դե կնգնի։
Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը։ Հեռացնենք մեզնից անտարբերությունն ու անարդարությունը և լուսավոր մտքով առաջ շարժվենք, խաղաղանցնելով կյանքի կարճ ճանապարհը։ Կհանդիպենք հուլիսի 15-ին, ժամը 22-ին։ Աստծո սերը բոլորիս հետ։